Սիրելի հայրենակիցներ, սիրելի հայ մարդիկ, մի փոքր ուշացումով միացանք, այս անգամ տեխնիկական խոտան ունեինք, արդեն հասել ենք, ինչպես գիտեք, Դիլիջանում ենք, արդեն Խարույկի շուրջ, շատ բարձր տրամադրությամբ, մարտական տրամադրությամբ, հաղթահարել ենք երկրորդ օրը, երկրորդ օրվա համար սահմանված հեռավորությունը, և պատրաստվում ենք վաղվան արդեն, ամփոփելով այս օրը. Մենք հովքից շարժվեցինք առավոտյան և հատեցինք 26 կիլոմետր, արդեն 3-29 կիլոմետր էինք հատել և այսօր էլ 26. Այսպես, սա օրվա ամփոփումն էր, բայց այսօր Խարույկի շուրջ մեզ միացել են շատ հարգելի հյուրեր, ինձ համար անձամբ շատ հարգելի, թե արդեն գործընկերներ, պատիվ ունեմ այդպես արդեն իրենց կոչելու. Ես հիմա արդեն ցույց կտամ Խարույկի շուրջ ինձ միացած անձանց, և մեր թիմին միացած անձանց արդեն, խնդրեմ. Մեզ միացել է պարոն Չարչյանը, ողջույն պարոն Չարչյան, շատ շնորհակալություն, որ մեզ այսօր պատվեցիք ձեր ներկայությամբ, և պարոն Օհանյանը, ողջունում եմ ձեզ, պարոն Օհանյան, շատ շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք. Շատ շնորհակալ եմ. Եվ մեր թիմը 26 կիլոմետր հաղթահարած, պատվավոր իմ ընկերները գաղափարական, ես այսպես կկանգնեմ, որ դուք տեսնեք Խարույկը. Մենք այսօր շատ այսպես հետաքրքիր զրույցներ ունեցանք 3 և այսօր, ու որոշեցի, որ այսօրը պիտի նվիրենք մեր շատ հարուստ լեզվին, ինչու լեզվին, որովհետև ես համարում եմ, որ հավերժական Հայաստանի ճանապարհին մեր ամենակարևոր այսպես առաջին ձեռքբերումը պիտի լինի մեր ունեցած հարստությունները ճանաչելը, դրանք գնահատելը, դրանց արժեքը իմանալը և դրանցից ամուր կարճած լինելը, ու այսօր խնդրեցի ինձ ուղեկցող արժանապատիվ ընկերներին, գաղափարական ընկերներին, որ մեր այս քննարկմանը մասնակցեն, յուրաքանչյուրը իր բարբարով. Ինձ համար միշտ հայոց լեզուն և հայոց լեզվի բարբարները, դրանք յուրահատուկ կարևորություն են ունեցել, և ես համարում եմ, որ դա մեր բոլորիս հարստությունն է, ու մենք պիտի ոչ թե բաժանարար գծեր տեսնենք տարբեր բարբարների և տարբեր շրջանների միջև, այլ ընդհակառակը պիտի դրանք համարենք մեր հավաքական հարստությունը, և դրանով հպարտ լինենք, դրանով իրապես հարուստ ու, չգիտեմ, շատ-շատ ուրախ լինենք, որ այդ հարստության տերնենք։ Այնպես որ ես արդեն խոսքը շատ չերկարեցնեմ, խոսքը արդեն պիտի փոխանցեմ, երևի սկսենք Սևադայից, Սևադաջան, ողջունիր, խնդրում եմ մեզ միացած մեր հայրենակիցներին։ Ողջունում եմ բոլոր հայրենակիցներին և նաև բոլոր նրանց, ովքեր հետո կնայեն, հիմա այո, բոլորին էլ ողջունում եմ։ Եվ բարբարով, այո, պիտի քանի որ այստեղ են գտնվում մեր պատվելի մեր հարգարժան հյուրերը, պարոն Չարչյանը, ես պատիվ ունեմ ասելու, որ մենք հայրենակիցներ ենք, ավելի կոնկրետ հայրենակիցներ ենք, էլի մի ձորի ժողովուրդ ենք, մեր ժողովուրդն ասում են մի գյոլի ճուտեր ենք, ներեղությունը պարոն Չարչյան, դե ասված մոսկոլի, Միկոլի, Միգյոլի էլ են ասում, ժամշատ ձյան, Միկոլի, Միգյոլի, պարոն Չարչյանը Սևքարիցա, մեր հարևան գյուղնա, մեր սահմանակից գյուղնա, էլի, դե պարոն գեներալի գրեթե
գիտակից կյանքի գրեթե մեծ մասը անցել է բանակի հետ։ Առաջինը կուզենայի հիշեմ մի պատմություն, որը կապված է Սև Քարեցիների հետ ու նաև ինչ-որտեղ նաև բանակի հետ։ Ընդ հստակ անունները բանը չեմ հիշում, այդքան էլ կարևոր չի, էլի։ Այդ գյուղից այդ սովետի վախտն ադում, էլի կոմունիստների վախտը, դեմ վախտը։ Այդ մասը շատ ուժեղ էր, ով բանակից գալիս էր, նա հարգված մարդ էր, էլի։ Այդ գյուղացի մի երիտասարդ բանակը նոր պրծած, չգիտեմ Յակուտիա ածառայել, թե որտեղ ածառայել, գալիս է ու անմիջապես գալիս է կոլխոզի նախագահի մոտ, այդ գյուղապետի մոտ իրաց։ Էտա մտնում ու ասում, գործ եմ ուզում, նախագահ։ Նախագահն ասում է, Աբար ջան, դե հիմի տեղ չկա, բան չկա, թամյուս զբաղված է, ինչքան պաշտոնի կա, սաղ տեղերը մոլքվելի կան։ Բա ասում է, ես ծառայել եմ, նոր եմ ծառայել եկել, դուք գիտում եք, ես վերդի եմ ծառայել, աշխարհի տտնումն եմ, էլ էլ, քյացել եմ, մեր կուտարի վայավատ արել եկել, հիսոր եկել ես ինձ ասում ես գործ չկա։ Ա, դե ասում է, այդ ծավտան եմ, մի գործ չկա, դե ինձ չէ ասում ես մի գործ դես տալ, թե չէ քինալ դեմ բողոք եմ ռայկոմի քարտուղարի։ Լավ ասում է, դես պաստենը միջ դեմ անիր։ Լավ ասում է, լաս ատենամ, ինչ ես ծառայել, ինչ մասնակից ինչ ես ունեցել, ասում է, տանկիստ եմ լե։ Հա, ասում է, սպասի։ Անմիջապես քարտուղարում տենց սխմում է, կանչում ասում, համալի։ Համալի։ Ջահելի անունը գրի, Ջահելի անունը գրի։ Հենց առաջի տանկը ստացանք իրան էս պիրեմ շոփել։ Էդի արա բանում։ Շատ։ Ապրե Սևադան ապրե։ Ցիների մոտ տենց հետաքրքիր այդ հումորային միամտություններ էլի այդ ժողովրդական բանալիները։ Մեր գյուղից մի տղա Սուանունով մի տղա ինձ էլ բարեկամ առ գալիս էլի։ Ես թափով առաջ եմ ասում, համ բրշկույր դար, ասամ ինչ կա է, ասամ ինչ կա։ Բրշկույր ասում, իսո ջան, ինչ ես ուզում։ Նկատի ունի տղա թե աղջիկ, էլ ասում, ոչ իմ պեղ, խաղաղություն։ Եվ այս շատ ճիշտ նոտայի վրա։ Այո, խնդիր, հա, չէ, խնդիր եմ, այո։ Ձեր գյուղը լավ գյուղ է, պարոն։ Միքին հարսի հետ գնում են հարսը հղի է, էլի։ Գնում են այդ որ է խոանեն պարզեն, էլի, տղայա թե աղջիկա, վերջ։ Էտա հարսը մտնում է այ խոյի տեղը, մեկ էլ որ դուրս են գալիս, այս տատին հարցում ասում է, Աբալ ջան, վերջ է գլխիլ ավ, էտ անդերը, էտ ինչ ա, թե բզհա եմ իր մի ժամ, գլխիլ ավ ինչ ա, ասում է, Հա, մայրիկ ջան, բա ոնց չկլխիլավ, ասում է, ախրը վերջը, ինչ ա, ասում է, տղայա, մայրիկ ջան, ասում է, այ, այդքանը, ասում է, հա, մայրիկ ջան, բա էլ ինչ իր ուզում, ասում է, Աբալ ջան, այդ լավ է, վեր ասում է, թե ինչ ա, համա դե վեր ասում չէ, թե ումից ա։ Այս հաճելի նոտայի վրա ես, քանի որ խաղաղությունից խոսեցինք, քիչ առաջ մենք պարոն Չարչյանի հետ հետաքրքիր զրույց ունեցանք եւ ես կուզեմ ինքը այդ զրույցի մի բաժինը նաեւ ձեզ հետ կիսի։ Խաղաղության մասին, խաղաղությունը ինչ նշանակություն ունի, ինչպես է խաղաղությունը ձեռք բերվում, խնդրեմ։ Հետևալից ես հավատքի մարդ եմ եւ միշտ մասնակցում եմ պատարակների եւ պատարակի ընդհանրապես ցանկացած պատարակի ամենամեծ խորհուրդը ըստ ինձ խաղաղություն ամենեցուն արտահայտությունն է բոլորին խաղաղությունը քանզի միայն խաղաղության պարագայում կարելի է զբաղվել ստեղծագործ աշխատանքով կարելի է զբաղվել ինքնաշինությամբ, կարելի է զբաղվել աշխարհաշինությամբ, բանակաշինությամբ, ամեն ինչով։
խաղաղությունը դա այն գերագույն պայմանն է, որ լինի կյանքի զարգացում, որ լինի բարգավաճում, որ լինի բարեկեցության ստեղծում, ընդհանրապես ստեղծագործ աշխատանք, դրա պարտադիր պայմանը խաղաղությունն է։ Սակայն խաղաղությունը տարբեր է, որ մենք այստեղ հավաքված ենք միաբանվելու, մենք այստեղ հավաքված ենք միասնական հայրենիք ստեղծելու, համախմբվելու, որպեսի պայքարենք արժանապատիվ Թասիբի համար, ներողություն, Թասիբի համար, Թասիբի համար, պատվի համար, արժանապատվի, հպարտության համար, ամեն ինչի համար, խոսք գնաց մեր լեզվից ցավոք վերջի 4 տարվա ընթացքում շատ հասկացություններ, շատ բառեր արժեզրկվել են, զարգացվել են եւ նաեւ դրա համար են ընկածել։ Եվ սա համախմբվան հավաք է, ազգային համախմբվան տարատեսակներից մեկն է։ Ինչ վերաբերում է խաղաղությանը, արժանապատիվ խաղաղությանը, կա այսպիսի լատինական ասացված, civis pacem, parabellum, եւ դա անտիկ ժամանակներից է գալիս եւ նշանակում է, եթե ցանկանում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի։ Խաղաղությունը չի լինում ծնկած ողորմություն, խաղաղությունը չի լինում խնդրանք, աղաչանք, պաղատանք, այո, եւ այլն։ Խաղաղությունը լինում է արժանապատիվ խաղաղությունը, դու պետք է արժանանաս խաղաղությանը, դու պետք է վաստակես խաղաղությունը, դու պետք է մարդն չես խաղաղության համար, եւ այդ դեպքում միայն խաղաղությունը կլինի երկարատև եւ բավարար։ Ցավոք ուժն է ծնում իրավում այդ ասացվածքը, դերևս խիստ արդիական է, եւ դու կարող ես վաստակել այդ խաղաղությունը միայն այն ժամանակ, երբ որ դու ունես բավարար ուժ, բավարար կամ եւ բավարար խաղաղություն։ Մեր այսօրվա հավաքը եւ ընդհանրապես այն գործընթացները, ինչ որ տեղի են ունենում մեր հայրենիքում այսօր, հայրենիքապաշտպան գործընթացներ են եւ միտված են, որպեսի ազգը համախմբվի, որպեսի այն հանջերպետները, որ դրված էին, որ դրվեցին վերջին 4 տարում, եւ այն բաժանարար գծերը, որ եղան, դրանք բոլորը ջնջվեն, որպեսի մենք բոլորս լինենք մեկ մարդ, մեկ բռունց, մեկ ազգ, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում։ Այո, ամեն, ինչ վերաբ, ամեն։ Եվ վերջի բանը ես ցանկանեի ասել, սիրով իհարկե, խնդրեմ, լեզվի մասին ասեցիք, հայ գրականության աղոթքի առաջին տողը ասեմ, ես Իվանուշ Հայաստանի արվահամ բառն եմ, սիրով, այո, շատ լավներ, շատ շնորհակալություն, շատ այո, եւ այո, մենք նաեւ Սփյուռքից խոսեցինք եւ հիմա ճիշտ առիթն է ներկայացնելու մեր մյուս պատվավոր հյուրին այսօրվա, ընկեր Հրաչը, ով 5 տարի առաջ վերջնականապես այսպես հստակ որոշում էր կայացրել եւ 5 տարի առաջ հայրենադարձվել է եւ վերադարձել է հայրենիք ու հիմա իր հրաշք ընտանիքով ապրում է հայրենիքում։ Ես կուզեմ ընկեր Հրաչը իր խոսքը ասի։ Բարի գալուստ, ընկեր Հրաչ։ Ես Զեյթունցիներու պարպարովս եմ։ Խնդրեմ, սիրով։ Հայև, չոլսեք, արանդիկ, ադի հինագատկան կիդեմ, պատապար չարտեն վերջ անշուշտ ամեն մեկը իր համայնքի մեջ գործընցուց իր պարպարը, բայց բոլորը սորվեցանք տվրոցներում, պարև պախտապար։ Ուզեմ հատուկ պարև ուղարգեմ բոլոր մեր սպյուրկայ ընկերներուն,
քույր եղբայրներուն, ուզեմ բոլորդ մաս կազմեք այս շարժումը։ Այս շարժումը հադուկ անցի թեմ չէ։ Այս շարժումը Հայաստանը փրկելու շարժում է։ Հայաստանը աս աղետ վիճակեն հանելու շարժում է։ Որտեղալ որ գտնվիք որպես գյուղ, որտեղալ որ հայ որպես գտնվիք, սահմանամերձ գյուղ Հայաստանի մեջ կամ Լոս Անջելեսի մեջ, ամենդ ընելիք ունիք, ամենդ ասելիք ունիք։ Եվ ադի, ես մինակ այդ պատկամը ունիմ բոլորիդ համար այսօր, մտածեցեք ինչպես կրնակ մաս կազմել այս շարժումը։ Չի ցկենք, որ Հայաստանը թուրքի վիլայետ դառնա, չի ցկենք ադուն հասնի։ Այս մարդիկը, որ եկած են ուժի, լա իրենց ծրակիրով, լա իրենց գոբի դսած աբուշության պատճառով մեզի այդ ճամփուն դարեր են։ Հիմա ինչպես ասպրամ ասավ 5 տարի առաջ ես եկա Հայաստան, պատճառ կա, որ Հայաստան եկա, որով ես տեսա, որ սպյուրքը մեզի համար երկարադև հավիտենական վայր չէ, Հայաստանն է մեր վայրը, եւ մենք աշխատած ենք, շատ դժվարությամբ հասած ենք այստեղ, եւ գրնամ ասել, որ գիտեք, հիմա որով հետեւ մենք եկած ենք, ինձի համար ինչքան ցավալի բան մնա, որ իմ զավակիս ես բերել եմ Հայաստան մեծացնելու, որ ինքը հայլն է, իմ տորնիկներս հայլն, եւ ես նորեն միանամ այդ թուրքին չար կորձը 100 տարվա առաջ, որպեսի փորձեմ ուղղել ծևովը։ Այսօր մենք գվազենք, որ թուրքին քիր գնորեն։ Այսինքն ես իմ զավակներուս բերել եմ Հայաստան իրենց փրկելու, եւ հիմա թուրքին գհրավիրենք, որ այստեղ անընդունելի, անընդունելի է, մենք մինչև վերջ պիտի պայքարենք, եւ չպիտի ցկենք, որ իրենք հաջողին այս կերտոտ իրենց գործը։ Բոլորիդ կբաչեմ, եւ ուժ արեք, ոգևորվեք, միացեք շարժումին։ Շնորհակալություն ընկեր Հրաչ, շատ շնորհակալ եմ։ Եվ վերջում պիտի խնդրեմ պարոն Օհանյանը իր շատ կարևոր ուղերձը հղի, թե մեզ ներկաներիս այստեղ խարույկի շուրջ հավաքվածներիս, թե մեզ հետևող մեր սիրելի հայրենակիցներին։ Խնդրեմ պարոն Օհանյան։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօրվա մեր զրույցի թեմաները, որը կազմակերպել է մեր սիրելի Ասպրամը Կրթեյան, եւ խաղաղությունը, եւ բարբարը, եւ շարժումը մեկը մյուսի հետ կապ ունեն, եւ մի ամբողջ ամբողջականություն են այն գործողությունների, որ մենք նախաձեռնել ենք։ Նախ խաղաղություն անհատական առումով ամիջական կապ ունի սիրո հետ, եւ մարդ պետք է խաղ լինի առաջին հերթին իր նպատակների, իր պատրաստության, եւ խաղ պետք է լինի այն մեծ սիրո, որ ինքը տածում է իր անձնական պատրաստությունից սկսած, վերջացրած դեպի հայրենիք սերը, եւ ես կուզեի դա արտահայտել Նժդեհյան բառերով, որը ինքը արտահայտել է հայրենիքի մասին, ասելով, որ հայրենիքս ես եմ, ընտանիքս, ազգս, մայրենիս, եւ այն տարածքները, ուր կհասցնեմ իմ զենքի պարքը։ Խաղաղություն ընդհանուր մանավանդ անվտանգային առումով, խաղաղությունը դա ոչ թե երաշխիք է, այլ խաղաղությունը դա անվտանգության համար հիմնարար արժեք է, եւ խաղաղության համար երաշխիքներ կարող են լինել ազգային երաշխիքները, դա ուժն է, բանակն է, մեր միասնականությունն է, եւ միջազգային երաշխիքները դա լայն ընդգրկվածություն եւ ստեղծագործական հենք ունեցող արտաքին քաղաքականությունն է, միջազգային հարաբերություններն են եւ բանակցային ողջ գործընթացը։ Երբ խոսում են պատերազմի եւ խաղաղության մասին, եւ փորձում են համեմատել
մեր դաշինքը, մեր քաղաքական ուժերը, մեր գաղափարակիցներին, համագիրներին, ասելով, որ մենք պատերազմի ենք ձգտում, ես կարող եմ զինվորականի լեզվով ասել, որ ով ավելի շատ կուզի խաղություն, եթե ոչ այն կառույցը, այն անձնավորությունը, այսինքն զինվորականությունը, որը պատերազմից առաջինն է դուժելու, բայց դրա համար պետք է պատրաստ լինել, հարգելի հայրենակիցներ, եւ մեր այս ընդհանուր առմամբ մեր ազգի ամբողջականությունը, որը որ նաև արտահայտված է այն խոսքով, որ շուրջը մենք քննարկումներ իրականացրեցինք, դա մեր բարբարն է, մեր բարբարների բազմազանությունը խոսում է մեր հարստության մասին, մեր բարբարների բազմազանությունը խոսում է մեր նաև տարածքային մեծության մասին, որովհետև այդ բարբարները ձևավորվել են հայկական այն բարձրավանդակի վրա, որը որ ավելի մեծ տարածություն է ունեցել, եւ այսօր այդ տարածությունից քիչ է մնացել, բայց կարծես թե այդ բարբարները կուտակվել փոքրացել, եւ այսօր արտահայտվում են նաեւ այսօրվա Հայաստանում եւ Արցախում, եւ այդ բարբարների մասին խոսելիս պետք է սկսենք Սփյուռքից եւ ավարտենք մեր այսօրվա առաջնագծում գտնվող մեր համերկրացիների մասին խոսելուց, այսինքն Արցախ Սփյուռքից մինչև Արցախ արտահայտում են մեր բարբարները, եւ դա նշանակում է, որ մեր շարժման հիմքում պետք է լինի մեր այսօրվա Հայաստանի, Սփյուռքի եւ Արցախի յուրաքանչյուր անհատ, յուրաքանչյուր քաղաքացի։ Այդ առումով, քանի որ խոսքը գնաց նաև տանկիստների մասին, մեկ այսպես բանակում ձևավորված արդեն հումորի նման մի բան պատմել, ուրեմն Արցախում պատերազմի ժամանակ տարբեր սպառազինության տարբեր տեսակներ իրենց ազդանշաններ ունեին, ասենք Մարտունու շրջանում տանկին անվանում էին պղոջ, այսինքն միջատ պղոջ, հիմա պատերազմի մարտական գործողությունների ժամանակ հրամանատարներից մեկը լսում է իր ենթականներից առաջի գծից, հրամանատար, պղոջը ղարկե, պղոջը ղարկե, պղոջը ղարկե, եւ դիմացից պատասխանը հետեւյալն է, ասում է, պղոջը կարամ չեմ ղարկին, որովհետեւ տանկիստը հիվանդ է։ Հիմա մեր շարժման մասը, հարգելի հայրենակիցներ, այս շարժումը նախ եւ առաջ ասեմ, ես գտնվում եմ այն բոլոր 4 ուղություններից մեկի, մեր այս շարժման ծիծեռնակների մոտ, ովքեր որ առաջինը Իջևանի շրջանից, այսինքն Տաուշի մեր սահմանամերձ բնակավայրերից իրենց քայլը սկսեցին, ասելով, որ այս տարածքները հայկական են, եւ մենք ոչ մեկին զիջելու չունենք որևիցե մի տարածք, եւ այս իշխանությունները չեն ստացել այդ մանդատը ոչ Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերից զիջելու, եւ ոչ էլ Արցախից տարբեր բնակավայրեր եւ Արցախը զիջելու Ադրբեջանի, եւ այս մեր շարժման հիմնական նպատակը իրազեկելն է, ոգեկոչելն է մեր հայրենակիցներին, նրանց մոտ դիմադրության այդ հոգեբանությունը, շարժումը ձևավորելն է, որպեսզի նրանք մաս կազմեն մեր այս ընդհանուր մեծ թափանիվին, որը որ պետք է պտտվի եւ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում արտահայտվի մեր ամբողջ ըմբոստությամբ, թույլ չտալու մեր երկրի թուրքացմանը եւ Արցախի հայաթափմանը, դրանք հենց այնպես խոսքեր չեն, որովհետեւ այսօրվա իշխանությունների գործողություններն են, որ մինչեւ պատերազմը բանակցային գործընթացը տապալել են, պատերազմի ժամանակ ոչինչ չեն արել մեր պաշտպանությունն իրականացնելու, ընդ որում համախմբելու մեր ամբողջ ներուժը, մեր ամբողջ պատմությունը ցույց է տվել հետևյալը, եւ մենք միասնական համախմբված ենք եղել, մենք կարողացել ենք հասնել հաղթանակների, դրա վառ օրինակները մենք ունենք, որտեղից այսօր մենք սկսում ենք մեր շարժումը, նաեւ մի քանի օրից հետո սկսելու ենք ծավալապատ
Bashabaran, Arakhilisa եւ այդ ժամանակահատվածում մեր միասնությունը բերեց հաշտանակ։ Երկրորդ ազատամարտի դա մեր համար Արցախյան ազատամարտն է եւ այնտեղ մենք կարողացանք միասնական կերպով հասնել հաջողություններ։ Եվ այսօր եկել է պահը, որ մենք մի համուր կերպով պետք է թույլ չտանք այս իշխանություններին, որոնք թույլ են տվել թուրք-ադրբեջանական տանդեմին, վարձկաններին, նահապետիչներին հայտնվել մեր տարածքներում, ներխուժել Հայաստանի Հանրապետության տարածքը։ Եվ նաև որպես պարտված իշխանություն Հայաստանի Հանրապետության իշխանություններին պարտադրում են, որպեսզի նրանք կուրորեն գնան թուրք-ադրբեջանական տանդեմի, նրանց խորամանկության, նրանց խապկանքի մեջ մտնեն միակողմանի պարտադրելով ինչ-որ խաղաղություն։ Եվ ես կողմնակից եմ մեր գործընկերների հետ, որ խաղաղություն չեն մուրում, խաղաղության համար պետք է մենք ամուր լինենք ինքներս մեր ներսում, հզոր լինենք մեր հասարակության մեջ, մեր հանրության մեջ, մեր բոլոր կոլեկտիվներում։ Եվ ես տեսնում եմ այս կոլեկտիվի, այս թիմի հզորությունը, որոնք առաջինն են շարժվում։ Հզոր լինենք մեր միասնության մեջ եւ նաեւ մեր անվտանգության համակարգը, բանակը, ուժային կառույցները կարճ ժամանակահատվածում վերականգնենք, հզորացնենք։ Դրանք հենց այնպես խոսքեր չեն։ Ես գիտեմ այդ ճանապարհը, մեր գործընկերները գիտեն այդ ճանապարհը, ինչպես կարելի է հզորացնել։ Եվ նաև մենք պետք է կարողանանք այդ ուժը ցույց տանք նաև արտաքին աշխարհում միջազգային հարաբերությունների մեջ։ Մենք այսօր պետք է ասենք այո Հայաստանին, այո Արցախին, այո Սփյուռքին, այո ողջ այս ժողովրդի միասնությանը։ Մենք պետք է այսօր ասենք ոչ Նիկոլին, ոչ իր թիմին, եւ ոչ մեկը չի տվել այդ մանդատը, որպեսզի Նիկոլը մեր փոխարեն, մեր ժողովրդի փոխարեն որոշի մեր ապագան, որոշի մեր զարգացումը եւ մեր երկրի զարգացումը։ Մենք պետք է միասնական կերտենք ոչ ժողովրդով։ Յուրաքանչյուր քաղաքացի իր գործը ունի, իր ներդրումը պետք է ունենա այս մեծ թափանիվը պտտացնելու համար եւ հասցնելու միջև վերջ, միջև իր վերջնական նպատակը։ Այնպես որ մենք համոզված ենք, որ մենք անպայման գնալու ենք միջև վերջ եւ մենք անպայման միասնական ձևով կերտելու ենք մեր հաղթանակը։ Ամեն։ Շատ շնորհակալություն, պարոն Օհանյան։ Մինչ ես կամփոփեմ մեր ընկերներից շատ եւս մեկը ցանկություն հայտնեց խոսելու։ Նարեկ ջան, խնդրում եմ, ես հիմա կադրը կշրջեմ, ներեցեք։ Նարեկ ջան, խնդրեմ, ողջունիր մեզ միացած մեր հայրենակիցներին։ Հարգելի հասարակություն, հարգելի հայեր, անկեղծ ասած, այս հանրային ելույթներ կյանքում չեմ ունեցել, փոքր շրջանակներին ստանոտ մարդիկ բոլորը գիտեն, որ ակտիվ միշտ խոսած են, մեր ասպրամը խնդրում ապ առբարվանի առաջ չի գիտեն։ Խոսիր, խոսիր, ես խրախուսում եմ, ես խրախուսում եմ։ Մեր կարջ բան եմ ասում, մի գուսը մեր մեծերից, մեր ավակ ընկերներից խոսած են, բայց ավեց չի եղել ես այս թեմայի մասին ասեմ, ես ինքս անձամբ էլ խոսակցություն ասեմ։ Կարճ մի հատ բան եմ ուզում ասեմ։ Սարդարապատ, երբ որ եղել, հա, երբ որ հայ ազգը տենց շատ սակավ ուժերով, մի քանի անգամ ավելի թույլ ելնելով ճշնամուս գնացել է պայքարել ա մեր հայրենիքի համար, իրակ կարողացածը պահել ու պահպանել, հա, դրա արդյունքում խաչասերումներ են տեղի ունեցել, որ մենք ենք ծնվել։ Այսինքն, եթե դա այդպես չլներ, մենք ուղղակի չենք դառնալ։ Այսօր եթե ինչ-որ մեկը մտածում հա, որ դե կգան թուրքերը բարեկամություն կանեն եւ այլը եւ այլը, այն ժամանակ եթե տենց մտածային մեր ապուպապերը, այո, ապուպապերը, մեր նախապապերը, մեր այսօր ասքան մեջից մեր ապուպապերը, մենք պրոստը այսօր այս կարույքի շուրջ նստած չենք ենք։ Այսինքն, մենք պարտական ենք այն մարդկանց, ովքեր որ այս ողոջերի համար իրանց այլ են տվել,
Ու դա ի՞նչ է նշանակում, այդ ես սարդարապատից սկսեցի, բայց եթե շատ ավելի հետ գնանք, հազարամյակների 5000-ամյա պատմությունն է հայ ազգի։ Նույնիսկ պատմության մեջ ինչ-որ առումով թերանամ, բայց ես վստահ եմ, որ 5000 տարուց ավելի շուտ են եղել ստեղ, ու նա բան կուզեմ ասեմ, որ այդ մարդկանց այրունը, ով որ ուրանում է, թող իր մեջ մտածի, որ ինքը ուղղակի այսօր չէր ապրելու, ինքը ուղղակի այսօր չէր լինելու, ու խնդրում եմ Լաոյին, որ զարթնի, զարթնի, հա։ Զարթնել է, զարթնել։ Ես շնորհակալություն շատ։ Ես քանի որ շատ ոգևորիչ էին խոսակցությունները եւ զրույցները, ես պարզապես կցանկանամ, սա չգիտեմ, ներկաները սրանից տեղյակ են թե ոչ, բայց քանի որ բարբարներից խոսեցինք, կուզեմ նաեւ հիշել ինձ հասած իմ ընտանիքի պատմությունները։ Շատ հետաքրքիր էր, որ միշտ ինձ մայրիկը, երբ դեռ փոքր էի, միշտ հիշեցնում էր, որ հայրիկը երբեք անգամ համալսարանում սովորելիս երբեք չի դադարել խոսել եւ անգամ դասերին պատրաստվելիս ու դասերին դասը ներկայացնելիս միշտ կարսի բարբարով է խոսել։ Ինձ համար սա շատ տպավորիչ է եղել եւ շատ կարեւոր ու հուզական ու շատ հստակ ցուցիչ է եղել, թե ինչպես պետք է հայ մարդը իր յուրահատկությունները, առանձնահատկությունները, իր հարստությունը պահի, պահպանի, փայփայի եւ նաեւ փոխանցի հաջորդ սերունդներին։ Էնպես որ այսօրվա խորհուրդը համարում եմ եւ այսօրվա զրույցը համարում եմ հավերժական Հայաստանի բացօթյա խարույկի շուրջ զրույցը համարում եմ ստացված։ Հուսով եմ, որ ձեզ էլ դուր եկավ, սիրելի հայրենակիցներ։ Կհանդիպենք վաղը հանուն հավերժական Հայաստանի քայլերթի երրորդ օրն է վաղը լինելու։ Սպասեք մեր խմբից նորությունների եւ մինչ վաղը չկա Հայաստան առանց Արցախ, չկա Արցախ առանց Հայաստան, հավերժական Հայաստան լինելու է։ Կհանդիպենք վաղը։